Բարերեկոչ, իսկ ժամանակն է ամփոփել բանակային հագեցած շաբաթը։ Շաբաթն ուսումնամարտական էր զորավարժանների ակտիվ կրակով, զորքերի պատրաստությամբ, զորամասերի գործողությունների ներդաշնակմամբ։ Այս մասին քիչ անց, մինչև այդ եւ այլ թեմաներին անցնելը նախ համառոտ այն ամենի մասին, ինչ կպատմենք եւ կցուցադրենք։ Համատեղ զորավարժություն Հայաստանի հարավային բանակային զորամիավորման եւ պաշտպանության բանակի զորամասերի ներգրավմամբ մարտը հարցակողական է։ Զին պատրաստություն մինչև կրակադաշտում հայտնվել է, ինչպես է ժամկետային զինծառայողը դառնում փորձառու տանկիստ, վարորդ ու նշանարող, հրամանատար ու հաղթող ամեն պահի։ Մի լուսանկարի պատմություն հերոսական պայքարի ու նվիրյալ հայորդու մասին զինուժը ներկայացնում է ազգային հերոս Թաթուլ Կրպեյանին։ Հերոսի օրինակով ու հայրենիքի պաշտպանության ավանդույթները պահպանելով զինուժը շարունակում է պատմել լավագույնների մասին, որոնցից մեկը հայկական բանակի փորձառու և բանիմաց սպա է։ Եվ ռեպորտաժ նվիրված մեր ապագա հրամանատարներին, տեսանյութ օդային միջոցների և հակաօդային ուժերի ապագա հրամանատարների մասին։ Այս շաբաթասկզբին Հանրապետության հարավում ակտիվ կրակային էր, շաբաթավերջին նույնպես։ Զորավարժաններում բացազատվել էին միանգամից մի քանի զորամասեր, զորատեսակներ, համազորային ստորաբաժանումներ։ Բաթ եղանակային պայմաններում իրականացվող վարժանքներն առանցքային նշանակություն ունեն զորքերին պատրաստել մարտի ճշգրիտ գործողությունների այնպիսի դժվար իրավիճակում, որը մեծապես մոտ է իրականին և կարող է պատահել ցանկացած պահի։ Ընդ որում, այս անգամ մենք ներկայացնում ենք բացառիկ զորավարժություն, որտեղ համատեղությամբ մարտ են վարում Հայաստանի և Արցախի զորքերը։ Ընդ որում, զորավարժության սցենարը նույնպես ոչ պակաս բացառիկ է, պաշտպանական չէ, հակագրոհային նույնպես։ Այստեղ մեր ստորաբաժանումները ներկայացրել են իրենց հարցակողական հմտությունն ու գիտելիքը, թե ինչպես անհրաժեշտ պահին ոչնչացնել հակառակորդին։ Տեղակայման վայրն այժմ մշտականը չէ, ժամանակավորն ու գործնականն է։ Շենքերի փոխարեն բացազատված վրաններում տանկիստներն են Հանրապետության հարավային սահմանի պահապանները։ Պահապանգնապետ տանկային վարշտի անձնակազմը շարվել է մարտական խնդիրը լուծելու համար։ Մեքենաների մոտ։ Վարշտ, մեքենաների մոտ։ Մեկ մարդու պես մեկ ուղղությամբ են շտապում, հասցեն տեխնիկայի գտնվելու վայրն է, պատրաստվում են դուրս գալ երթի մարտի կրակի։ Նույնիսկ այս կադրերից արդեն ակնհայտ է ղեկին ժամկետային, բայց փորձված անձնակազմ է, համաչափերավորությամբ ու անթերի վարումով են անցնում երթուղին։ Զորամիավորման մետաղե պաշտպանների առաջադրանքն է օգնության հասնել յուրայիններին ու անհամարժեք հարված հասցնել պայմանական հակառակորդին՝ նրա ռազմական նշանակության անշարժ ու շարժական միավորներին։ Կատարվել է քաղաքային պատրաստությունից տարբեր նորմացույցներ, հրամանատարական կազմը ընդհանուր ձեռք է բերել քաղաքային խնդիրների լուծման գործում մեծ փորձ։ Ընդհանուր տանկային ստորաբաժանումները պատրաստեն։ Բարձրից միայն տանկային շարասյունը չէ, որ երևում է, հրետանավորները նույնպես մոտակայքում են սահմանված հեռավորությամբ բացազատված զինված։ Այստեղ նույնպես մարտական հրաձգության հեղինակները երկամյա ծառայություն անցնող տղաներն են, հիմնականում ծառայության կեսն անցած, կրակի առնվազն 2-3 փորձ ունեցած վարպետացած։ Երկրորդ ըստ հիմնականի 58-06, 58-06։ Ահ
Հաշվարկի հրամանատարը նույնպես լավագույնն է ստորաբաժանման կազմում, զորամասում, զինված ուժերում։ Մինչև վերադարձը տուն ընտանիք որոշել է գերազանց արդյունքով ավարտել զինծառայությունը։ Մասնագիտությամբ նշանառում ինձնից կախված է կոորդինատորի ճշգրտումը, ճիշտ տեղադրումը։ Տաղանի չկարևոր է, որպեսզի կրակը նպատակային լինի։ Փորձառուների առաջադրանքն է նշանառության տակ առնել հակառակորդի պայմանական օբյեկտի գտնվելու վայրը, կոորդինատները ստանում են վարկյաններ առաջ ու հենց այդքան վարկյանում էլ պատրաստվում են կրակի արձակման։ Ուղիղ 3 ամսից զորացրվում եմ, իմ ողջ ծառայության ընթացքում սովորեցի թե զինվորական մասնագիտությունը, թե տեխնիկայի հետ կապված ամեն ինչ և ամեն պահին պատրաստ եմ պաշտպանել հայրենիքը։ Այս ամբողջ ընթացքում կրակի արձակման շրջանը էին շարժվում նաև հրթիռահրետանային կայանքները, հերթով, շարքով, հրամանատարների հսկողությամբ ու կրկին ժամկետայինների կատարմամբ։ Այստեղ միավորների միայն մի քանիսն են, մյուսները մեկ այլ ուղությունից են ճնշելու պայմանական արկածախնդիրներին, կապի միջոցները կան, հրամանատարները մեկ կետից ղեկավարելու են բոլորին ու արձակման հրամանտան։ Զորավարժության շրջանակներում ստացել ենք տագնապ ազդանշան, ռեակտիվ հրետանային մարդկոցը դուրս է եկել և զբաղեցրել է իր մարտակարգերը, օրվա տարբեր ժամերին ստացել ենք կրակային խնդիրներ ու կրակային խնդիրները կարողացել ենք կատարել գերազանց և մեծ ճշտությամբ։ Անկախ եղանակից, չդադարող տեղումներից ու ցածր տեսանելիությունից, թիրախները այլ ընտրանք չունեն, հերթով խոցվում են։ Եվ այսպես զորավարժության նպատակն է էֆեկտիվ կրակով մարտ վարել, անվտանգ գործել պայմանական մարտի դաշտում, կարողանալ ճիշտ ժամանակին տեխնիկան բերել մարտական վիճակի, կարճ ժամանակում ворցալ թիրախները, արձակել կրակն ու թողնել շրջանը։ Բոլոր միջոցառումները կատարում են զուտ նրա համար, որպեսզի մենք էլ ավելի բարձրացնենք մեր ժամկետային զինծառայողների պատրաստության մակարդակը և նոր ձեռքբերումներ ունենանք մարտական պատրաստության գործընթացում։ Տեսականն այսպես պետք է գործնականի վերածել, այսպես փորձ ու գիտելիք ստանալ, այսպես մարտունակ զինվոր դառնալ, և նրանք դարձել են և շարունակում են հմտանալ մարզվել։ Ազնակազմի աշխատանքը գնահատվել է գերազանց, բոլոր թիրախները խոցվել են գերազանց, թե ժամանակի առումով, թե ճշգրտության առումով։ Այս զորավարժությունը նախորդներից տարբերվում է ոչ միայն զորատեսակների բազմազանությամբ, հարձակողական նոր լուծումների ներդրմամբ, այլև մասնակից զորամասերի համատեղ գործողություններով։ Զորավարժանում Հայաստանի զինված ուժերի բանակային զորամիավորման և պաշտպանության բանակի ենթակազորամասերն են համագործակցության շրջանակում։ Կազմակերպում ենք մարտական հարաձուկությամբ զորավարություններ, որտեղ ներդաշնակում ենք զորքերի համազորային և զորատեսակների բոլոր զորամասերի գործողությունները։ Եվ շատ նորմալ ստացվեց ու այսպիսի միջոցառումները շարունակական են լինելու այսուհետև։ Օրեր առաջ սկսված վարժանքները դեռ կշարունակվեն զորավարժաններում, կհայտնվեն մյուս ստորաբաժանումները, նույնպես տեխնիկան շահագործելու, վարոդի հոտն առնելու համար։ Ընդ որում, պայմաններն այստեղ ամենացանկալին չեն, ամենուր անձրև ու անպամած է, սակայն միևնույն է զինվորների ամենասիրելի վայրը, հենց կրակի արձակման շրջանն է, որտեղ յուրաքանչյուրն իրեն ամենազոր է զգում, և իրականում այդպես էլ կա։ Դավիթ Դավթյան, Սիփան Գյուլումյան, Զինուշ։
Ինչպես նկատեցիք, առաջադրանքների հիմնական ուղղություններում գործում էին ժամկետայինները, երիտասարդ զինվորները։ Եվ հետևաբար կարող է օբյեկտիվ հարց առաջանալ. ինչպես կարող են երկամյա ծառայություն անցնող տղաներն այսչափ փորձառու լինել և զորավարժանում ստանալ ոչ թե բավարար, լավ, այլ գերազանց գնահատական։ Պատասխանը հաջորդիվ է մեր հաջորդ տեսանյութում։ Հովհաննես Պարաշյանն է վերադարձել ուսումնական զորամասից, որտեղ ժամկետային զինվորը դառնում է խելացի հրամանատար, զինտեխնիկայի անթերի շահագործող, դիպուկ կրակող։ Խոսքն այս դեպքում տանկիստների մասին է, մինչև մշտական տեղակայման վայր, հետո նաև կրակադաշտ հասնելը, մեր շարքայիններից շատերը ուսումնական շրջան են անցնում, կրտսեր ժամանատարի կոչումով շարունակում ծառայությունը զորքերում, մարտական հերթապահություն իրականացնող զորամասերում։ Հագեցած ուսումնական առօրյան այստեղ օրվա հրամայականն է, որն ամփոփող է և կանոնակարգված հատուկ ծրագրերով ու հստակ առաքելությամբ։ Ուժերի առավելագույն լարումով ապագա կրտսեր հրամանատարներին սովորեցնել այն ամենը, ինչն անհրաժեշտ է ռազմական գործի հմուտ ու բանիմաց մասնագետներ դառնալու համար։ Մենք սպաներով մեր ունեցած բոլոր միջոցներով փորձում ենք ուժերը մեր բոլորովին ներդնենք, որպեսզի անձնակազմի հետ պատրաստակամություն բարձրացնենք առավել լավին հասնելով և տրամադրենք իրանց այն ինչը, որ պետք է իրանց, որ առօրյա զորքերում կարողանան ճիշտ օգտագործել իրանց անվտանգությունը և իրանց անձնակազմի անվտանգությունը ապովելու համար։ Լսարանում բանակի ապագա տանկիստներն ու հրաձգային ջոկի հրամանատարներն են։ Զորամասն ուսումնական է ուսումնանյութական հարուստ բազայով, դասավանդման հետաքրքիր ձևաչափով և մասնագիտական պատրաստության ինտերակտիվ ծրագրերով։ Եթե լսարանային պարապմունք ենք անցկացնում ենք պրեզենտացիաների միջոցով, այդպես ավելի հեշտ են սովորում, ավելի տպավորիչ է կուրսանտների մոտ։ Սպաների խոսքերը կուրսանտներն են վերահաստատում։ Ծառայության 4 ամիսների ընթացքում արդեն հասցրել են հմտանալ և ըմբռնել իրենց մասնագիտության նրբությունները։ Ծառայությանը տրամադրված եմ լավ, ուրախ եմ, որ տանկիստի մասնագիտություն պետք է ստանամ։ Մեծ հաճույքով սովորում եմ ու ուզում եմ ավելի խորանալ այս ուսման մեջ։ Գևորգը նաև համոզված է, մասնագիտական փորձառություն ձեռք բերելուց բացի ծառայությունը նաև սեփական անձը վերագտնելու կարևոր ցուցիչ է։ Ուսումնական բրիգադում գտնվելու պահից սկսած մինչև այս պահը սովորել եմ պատասխանատվության մեծ զգացում ունենալ, պատասխանատվություն ունենալ յուրաքանչյուր առած քայլի համար, ինչու՞ չէ նաև ուսումնական փուլով, ուսումնական մասով պատասխանատվություն կրել քո առած գործողությունների ժամանակ, քանի որ տանկիստ է, էլ եմ նշում, մեծ մասնագիտությունա, մեծ նշանակություն ունի զորքերում։ Գևորգի և մյուս կուրսանտների լսարանային դասերի անբաժան մասն են կազմում մասնագիտական պարապմունքները ուսումնական վարժասարքերի միջոցով։ Ուշադրություն մեքենաների մոտ։ Քայլում ենք մեքենայի կողմով, ստուգում ենք ցեպերի ձգությունը, նայում ենք կաթոսներ կան թե ոչ և շարժվում ենք մեքենայի 4 մետր հեռավորության վրա, կանգնում և սպասում հաջորդ հրահանգին։ Նախքան վարժասարքի ղեկին նստելը, սա պարտադիր պահանջ է մեքենավարման անխափան ու անվտանգ ընթացքն ապահովելու համար։ Կենտրոն, ես առաջինն եմ, կապի ստուգում։ Առաջին, ես կենտրոնն եմ, ընդունեցի։ Ղեկին կուրսանտ Մանուկյանն է վիրտուալ տիրույթում իրական տեղանքի նմանեցված արգելագոտիները, որոնք պետք է հաղթահարել արագ, հաջորդաբար և սահմանված ժամանակում։ Արգելքները հաղթահարելու համար մեզ պետք է անցնել երկրորդ փոխանցումով։ Անցել եմ համարի նա արգելքը, ջեր ջերմաշճանը 70, յուղի ջերմաշճանը 80։ Առջևում ականապատ դաշտն է, որն անցնելու համար հատկապես ու առաջնահերթ ուշադրության գերլարում է պահանջվում։ Ես հետևում եմ, որ ինքը կատարի վարժությունը ճիշտ։ Կենտրոն, պատրաստ եմ վարման։ Այս պահին զեկուցեց մեխանիկ վարորդը ջրի ջերմաշճանը, յուղի ջերմաշճանը, յուղի ճնշումը շարժիչում և փոխանցման տուփում։ Մասնագիտությամբ մեխանիկ վարորդ եմ, սովորում եմ այն ամենը, ինչ ինձ ուսուցանում են, փորձում եմ ըմբռնել իմ մասնագիտության բոլոր նրբությունները։ Աբսեր, գազտ։ Այս ամենը լսարաններում, իսկ վարժադաշտում արդեն գործնական մեքենավարման ստուգողական վարժություն է իրական մարտական մեքենաներով։ Անձնակազմի նստեցում միջեցումը կատարվում է հրամանով, չկա հրաման, չկա գործողություն։ Մեքենավարումը պլանավորված է տեղանքի բարդ պայմաններում, հենց թեման այդպես էլ կոչվում է, ու բարդ պայմանները դա պահանջում է անձնակազմից մեծ ուշադրություն, որպեսզի նրանք չսահեն, հետ գլորք չունենան։ Մեկնարկից առաջ նախ անվտանգության կանոնների հրահանգավորման փուլն է։ Սա պարտադիր պայման է, որը նաև ուսումնական խնդրի հաջող կատարման գրավականն է։ Հայլո, մեծ ուշադրություն ենք դարձնում
հարգելքների հաղթահարման կարգը, թե ինչպես է կատարվում եւ ժամանակահատվածը։ Նպատակը միայն մեր մեկն է՝ առաջնահերթ սովորեցնել վարժ վարել, տեխնիկային տիրապետել։ Գործարքի շարժիչը պատրաստության մասին զեկուցի։ Մեկնարկը տրված է, անձնակազմի գլխավոր խնդիրն է արագ ու անսխալ անցնել երթուղին և հասնել եզրագծին։ Այս պահին արդեն հաղթահարեց համար 12 արգելքը, վերելքի վրա սյունամեջ անցումը, հիմա գալիս է, որ արդեն կատարի կանգան, մեքենավարումը ավարտեց։ Դասաժամն ավարտված է, ուսումնական գործընթացը շարունակելի։ Հրամանատարի վստահեցումն է, տանկիստերի պատրաստության մակարդակը բարձր է, բայց լավագույն արդյունքի հասնելու համար պետք է կանգ չառնել, վերացնելով նկատելի աննշան թերությունները։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Այս շաբաթ զորամասեր և մարտական հենակետեր այցելեց նաև զինված ուժերի ղեկավար կազմը։ Պաշտպանության նախարարը հարավում էր ամենաբարդ հասանելի դիրքերում ամենաձյունապատ գագաթներին։ Գլխավոր շտաբի պետը հյուսիսում էր զորամասերի և մարտական հերթապահության բնագծերի շրջայցով հանձնարարականներով։ Այս և այլ թեմաների մասին համառոտ շաբաթվա լրահոսում։ Ապրիլի 22-ին Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանն աշխատանքային այցով եղել է հայ-ադրբեջանական սահմանի հարավարևմտյան ուղղությամբ տեղակայված մարտական հենակետերում։ Նախարարին զեկուցվել է սահմանագոտում տիրող օպերատիվ մարտավարական իրադրության, ինժեներական ու ամրաշինական հենակետերի վերազինման մասին։ Առաջնագծում Դավիթ Տոնոյանը զրուցել է դիրքապահների հետ, հավաստիացրել, որ մարտական հերթապահություն իրականացնող ազնագազմի սոցիալ-կենցաղային պայմանների բարելավման հարցերը մշտապես երկրի ռազմաքաղաքական ղեկավարության ուշադրության կենտրոնում են։ Նախարար Տոնոյանը խրախուսել է բարձր լեռնային բարդ պայմաններում մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողներին, շնորհակալություն հայտնել գերազանց ծառայության համար։ Այդի ընթացքում Պաշտպանության նախարարը լսել է նաև զորամիավորման և զորամասերի հրամանատարների զեկույցները ստորաբաժանումների առջև դրված խնդիրների կատարման, անձնակազմի մարտական և բարոյահոգեբանական պատրաստության մակարդակի հետևողական բարձրացման ուղղված աշխատանքների մասին տվել նոր հանձնարարականներ և ցուցումներ։ Ապրիլի 21-ին զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանն այցելել է հյուսիսարևելյան ուղղությամբ տեղակայված զորամասեր, ծանոթացել առօրյա ծառայության կազմակերպմանը և նորոգման ընթացիկ աշխատանքներին։ Արտակ Դավթյանը եղել է նաև մարտական հենակետերում, ծանոթացել սահմանագոտում տիրող օպերատիվ իրավիճակին, մարտական հերթապահության պայմաններին, առաջնագծում իրականացված ինժեներական և ամրաշինական աշխատանքներին։ Ապրիլի 22-ին զինված ուժերի ղեկավար կազմի մասնակցությամբ վարչական համալիրում կայացած խորհրդակցության ընթացքում ամփոփվել են 2020 թվականի առաջին եռամսյակում կատարված աշխատանքները, հնչել են զեկույցներ տարվա պլանով նախատեսված հիմնական միջոցառումների ընթացքի մասին։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը ստորաբաժանումների ղեկավարներին հանձնարարականները տվել ի հայտ եկած թերությունների շտկման, COVID-19 վիրուսի տարածման դեմ ուղղված կանխարգելիչ միջոցառումների խստիվ պահպանման, անվտանգ զորակոչ կազմակերպելու և անցկացնելու և այլ հարցերի վերաբերյալ։ Հայաստանի ազգային հերոս Թաթուլ Կրպեյանի ծննդյան 55-րդ տարեդարձի արդիվ ապրիլի 21-ին Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ գեներալ լեյտենանտ Օնիկ Գասպարյանի ուղեկցությամբ այցելել է ազգային հերոսի անունը կրող զբոսայգի, ծաղիկներ խոնարել և հարգանքի տուրք մատուցել Թաթուլ Կրպեյանի կիսանդրու մոտ։
Շարունակենք պատմել ազգային հերոսի մասին։ Թաթուլ Կրպեյանը մեր նորագույն պատմության ու հայրենիքի պաշտպանության նվիրյալներից է, գոյապայքարի առաջամարտիկներից մեկը, որը հայրենիքը դասեց ամեն ինչից վեր ու ընդհատեց կրթությունն, ապա նաև կյանքը, պաշտպանելով մեզ ու հաջորդ ծերունդերին։ Իմ գործընկեր Նաիրա Համբարձումյանը մի լուսանկարի պատմությամբ է ներկայացնում հերոսին, հատուկ անդրադարձ նվիրված Թաթուլ Կրպեյանի 55-ամյակին, կյանքի ու մարտական սխրանքի մասին, վավերագրությամբ ու հերոսի կնոջ և դստեր ամենաթանկ հուշերը ներկայացնելով։ Ընտանեկան լուսանկարները կարևոր ու յուրատեսակ վավերագրեր են։ Դրանցում մեր ու մեր ընտանիքների պատմությունն է, հիշվող ու մեզ համար առանձնահատուկ օրերով ու դրվագներով, կարևոր ու սիրելի մարդկանցով, որոնցով լցվել ու արժևորվել են մեր ապրած ակնթարթները։ Թերթեք ձեր ընտանեկան ալբոմն ու տասնյակ սիրելի նկարներ կգտնեք։ Որքան տարբեր կլինեն հիշողություններն ու դրանց հետ հոգում զգուշորեն արթնացող արդեն հեռվում մնացած հույզերը։ Սա Կրպեյանների ընտանիքի միակ լուսանկարն է, միակը, ամենաթանկն ու ամենակարևորը, ընտանեկան լուսանկար, որ վաղուց արդեն մեր համազգային պայքարի խոսուն խորհրդանիշերից մեկն է։ Լուսանկարվել է 90 թվականի փետրվարին, արդեն մոտենում էր ասպրամի ծնունդը, և մենք համալսարանից վերադարձանք երկրորդ մասի բարձրանալիս, Թաթուլը ձնագնդի արեց, եթե նկատում եք ձեռքում ձյուն կամ, լուսանկարիչները նաև շրջում էին կամ ավելի բանուկ տեղերում նստում էին ու ցանկացողներին նկարում էին, այդպիսի մի լուսանկարիչ էլ միշտ նստում էր հենց այդ շատրվանների աստիճանների վրա։ Եվ անմիջապես Թաթուլ ասաց, արի լուսանկարվենք, մոտեցավ ասեց, ուստա, մեզ կնկարես։ Հողի համար ես հենց հիմա պատրաստ եմ մեռնելու, հողի ազգի համար։ Սրանք Հայաստանի ազգային հերոս Թաթուլ Կրպեյանի խոսքերն են, որոնք մարմնավորում են ոչ միայն նրա հավատամքն ու հերոսական կյանքի խորհուրդը, այլև մեր ազատագրական պայքարն ու արցախյան գոյամարտը հաղթած սերնդի գաղափարախոսությունը։ Թաթուլը բազմիցս էր կրկնում, որ կմեռնի, բայց գետաշերը չի հանձնի։ Վերջին անգամ Արցախ մեկնելուց առաջ նա կանխազգացել էր. Ես այլևս Երևան չեմ վերադառնա, ինձ կբերեն։ Այս լուսանկարը ուրեմն գտել են տղաները իր ծոցագրպանից, երբ արդեն ինքը ծոցագրպանում, երբ արդեն ինքը զոհվել էր, և մաքրել են վրայից արյան հետքերը ու գետաշենում իր եղած գրքերի, նամակների, այլ գրությունների հետ մեկտեղ բերեցին, հանձնեցին մի կապոցով ինձ։ Այս լուսանկարն ասպրամի հայրիկի հետ ունեցած միակ լուսանկարն է, ամենակարևոր մասունքն ու ժառանգությունը։ Մեր միակ լուսանկարն է, բայց եթե թերևս ունենայինք 1000 լուսանկար ու հենց այդ մեկը չունենայինք, կարծում եմ կհամարեի, որ մի լավ լուսանկար չունեցանք։ Եվ սա իր մոտ էր, միշտ ծոցագրպանում էր պահում, երբ որ գնաց գետաշեն, եթե նկատում եք վնասված է լուսանկարը և ավելի մոտիկից դիտելիս, այստեղ արյան հետքեր են եղել, այստեղ պահպանվել է արյան հետքը, այստեղ շատ է եղել, տղաները մաքրել են և այս վիճակում ինձ բերեցին գետաշենից։ Թաթուլն Արցախյան շարժման երիտասարդական թևի սիրված առաջնորդներից էր։ Զանգվածային երթերի ու հանրահավաքների, նստացույցերի ու դասադուլների կազմակերպիչներից և ուսանողությանը ոգեշնչող առաջամարտիկներից մեկը։ Մենք ապրում ենք, որպեսզի ապրենք, երկար գոյատևենք, որպեսզի մեր շունչը խառնենք ամբողջ հայքի ես հովին, քամիներին ու գնանք հասնենք դեպի Մասիս։ Մասիսն էլ առնենք։ Երբ սկսվեցին սահմանային ընդհարումները, 4-րդ կուրսում կիսատթողներով ուսումը, Թաթուլն իր պայքարը շարունակեց զենքով։ Նա ղեկավարում էր Գետաշենի ենթաշրջանի զինված ինքնապաշտպանությունը։ 1990 թվականի ապրիլի 30-ին օղակ ռազմական գործողության սանձազերծման օրը, գերի վերցնելով 17 խորհրդային զինվորականների, մեկ ադրբեջանցի ուղեկցորդի և խորհրդային բանակի գնդապետ Մաշկովին, Թաթուլ Կրպեյանը նրանից վերցրել էր խորհրդային բանակի և ադրբեջանական օմոնի համատեղ իրականացրած օղակ ռազմական գործողության պայմանականչերով պլանը, որը հայկական զինուժի համար հույժ կարևոր ռազմավար էր։ Թաթուլը այս լուսանկարի ետևի հատվածում գրել է,
մտածելով, որ իր կյանքի վերջին մարտն է լինելու, գրել է իր վերջին խոսքերը ուղված Ասպրամին։ Ուրեմն տարածիորեն դրանից մեկ շաբաթ առաջ ես նամակ էի ուղարկել, Ասպրամը հանել էր իր առաջին ատամները և ուրախությամբ հայտնել էի նամակում, որ Ասպրամը ատամ է հանել և այստեղ միգուցե կարդացողին կթվա, թե ինքը սխալ է գրել Ասպրամի անունը, պետք է Ասպրամ գրեր, բայց գրել է իմ ատամիկ ու խոսքերը. Ես քեզ շատ եմ սիրում, բայց ոչ քեզ եմ արժանի, ոչ էլ կոմորը, խնդրում եմ ինձ ներեք. Իմ հարազատ ծնողներ, ես ձեզ բոլորից սիրում եմ, բայց շատ համառ ու երախտամոռ դուրս եկա, խնդրում եմ ինձ շատ, շատ ներեք. Զենքը ձեռքին, հայրենիքը պաշտպանել հուզուկ ընթաց, Թաթուլը հայապահպանության մեծ ջատագով էր ու նվիրյալ, նա իր ամեն օրն էր ապրում հզոր, արդար ու պաշտպանված Հայաստանի երազանքով։ Դստեր հետ նրա վերջին լուսանկարը պատահական չէր ստացվել։ Թաթուլը մտածված էր փոքրիկ Ասպրամին լուսանկարչատուն տարել։ Երևի թե ինչ-որ նախախնամությամբ զգում էր, լուսանկարն այդ մեծ պատգամ էր Ասպրամին ու գալիքին։ Ոչինչ չեմ հիշում այդ օրվա, որևէ կենթանի հիշողություն չունեմ, բայց իմ նկարում իմ դեմքի արտահայտությունը, իմ ժեստերը, ժպիտը, հայրիկի իր փարթամ մորուքի տակ թաքնված ահռելի մեծ ժպիտը և այդ խաղաղությունը, որ այսպես ճառակում է այդ լուսանկարից, այնքան վարակիչ է ու այնքան խորհրդանշական, որ որևէ մեկը անտարբեր չի կարողանում պարզապես այդ լուսանկարի կողքով անցնել։ Երեխային գրկել է և ձեռքին իր պապից մնացած կարսից բերված խանչալն է, հսկա դանակ, այստեղ կոթը բռնել է և հենց այդպես նկարվել է։ Մի ձեռքում պահած կարսեցի պապի դաշույնը, մյուսով գրկած մանկահասակ դստերը, Թաթուլը ժպտուն աչքերով պատմություն դարձած այս լուսանկարից մեզ հուշում է ամենակարևորի մասին։ Նաիրա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Մեր հերոսների գործն ու սխրանքը շատերի համար դարձավ մասնագիտական ընտրության առանցքային խթան։ Ժամանակակիցները հենց ավակների պատգամով դարձան զինվորականներ, հրամանատարներ։ Ու երևի թե գենետիկ հիշողությունը հաջողություն պարգևեց։ Նախորդների գործն այսօր շարունակում են կայացած ու զարգացող բանակի լավագույն սպաները, առաջին հերթին իհարկե մարտունակ զորքեր պատրաստելով, նորեկներին փորձ ու գիտելիք փոխանցելով։ Ներսես Սիվանյանն է պատմում գումարտակի հրամանատարի տեղակալի մասին, բանիմաց սպայի, որը ոչ միայն պահպանում է զինվորական կյանքի բոլոր ավանդույթները, այլև պատրաստում է գրագետ զինվորներ ժամանակակից համակարգերի կիրառմամբ, նորագույն լուծումներով, հագեցած դասախոսություններով։ Առաջ, փոկվելով տեղից, ծանր զրահատեխնիկան սկսում է անցնել ուսումնական վարժադաշտի արգելակոտիներով։ Պարապմունքը ղեկավարում է Մայոր Վարդանյանը, ասում է զինվորական բարեկամներին և հատկապես գեներալ Քերուն նմանվելու ձգտումն էր պատճառը, որ դպրոց ավարտելուն պես անվարան դիմեց Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան։ Ես այդ ժամանակ փոքր ամարմին էի, շատերը խոսում են, թե ես չեմ դիմանա, ես չեմ կարողանա, ես էլ որոշեցի բոլորին ապացուցել, որ ես ավելին կարողանեմ և կլինեմ մարդ, որը ընդունակա որոշակի քայլերի, որոշակի գործողություններ կատարելու հանուն պետության, հանուն ընտանիքի։ Ուսում ավարտելուց հետո Հայկը երկար տարիներ ծառայել է մարտական հերթապահություն իրականացնող զորամասերից մեկում, պահել է սահմանը, հաղթահարել ծառայողական դժվարությունները, դրծվել ու կայացել է որպես սպա և ղեկավար։ Սա այն ծառայությունն է, որ ես տարբերում եմ մնացած բոլոր ծառայություններից։ Սա այն է, որ ինձ պատիվ է բերում։ Սա այն է, ինչով ես ապրում եմ։ Շուրջ մեկ տարի է, ինչ Մայոր Վարդանյանը ուսումնական զորամասերից մեկում զբաղեցնում է գումարտակի բարոյակևանական ապահովման գծով հրամանատարի տեղակալի պաշտոնը, շեշտում է զինվորի ուշադրությունը, հարգանքն ու սերը վաստակելու միակ միջոցը անկեղծության ու փոխվստահության մթնոլորտի ապահովումն է։
յուրաքանչյուր հրամանատար պետք է իր անձնական օրինակով հանդես գա եւ իր գործողություններով պետք է ցուցադրի, թե ինչպես պետք է լինի հայոց բանակի սպան կամ հայոց բանակում ծառայող ցանկացած զինծառը։ Կուրսանտների ուսումնառության արդյունավետությունը բարձրացնելու նպատակով Հայկը մի խումբ սպաների հետ թվայնացրել է բոլոր տեսական դասաժամերն ու տարեսկզբից դրանք զինվորներին է մատուցում բացառապես էլեկտրոնային գրատախտակի միջոցով, անգամ պատրաստել է գործնական պարապմունքները ներկայացնող ուսումնական տեսաֆիլմեր։ Բնականաբար յուրաքանչյուր պարապմունք անցկացնելու ժամանակ առաջին հերթին պետք է լսարանը տրամադրես քեզ, այսինքն այստեղ շատ կարևոր է պարապմունքի հետաքրքրությունը, թե ինչքանով կհետաքրքրվի մարդը անհատը, զգում ես, որ բավականին փոփոխություններ կա։ Եթե հուզական առումով, եթե ուրախության առումով հետաքրքրում է իրան այդ ամեն ինչը։ Մայորը վստահ է, իրականացված ահռելի աշխատանքի արդյունքը իրեն սպասեցնել չի տա։ Դասերի հանդեպ կուրսանտների աճող հետաքրքրությունն ու ֆիլմերի դիտումից հետո բարձրաձայնվող հարցերը կասկած չեն հարուցում։ Ապագա կրսեր սերժանտները առաջիկա քննությունները կանձնեն բարձր գնահատականներով։ Վստահաբար կարող եմ ասել, որ գնահատականները ավելի բարձր կլինեն։ Այստեղ հարցը այն չի, թե ինչ գնահատական, այստեղ հարցը այն է, թե մեր զինծառայողը ինչ դասեր քաղեց, ինչ իմացավ և ինչ անելու հետո։ Այսինքն մենք առաջնորդին պետք է ձևավորենք նրա մոտ ինքնագիտակցություն։ Սեր դեպի առարկան, սեր դեպի պետություն հայրենիքը։ Առաջին անգամ զորամասային օղակում այս նոր տարբերակով անցկացվող տեսական դասերը իրապես առավել հետաքրքիր են ու արդյունավետ։ Տետերն ու գրիչը էլեկտրոնային գրատախտակով ու տեսադասերով փոխարինած կուրսանտները իրենք էլ են նկատում։ Շնորհիվ ուսուցման նոր մեթոդի անգամ դասաժամանակն է արագ ու աննկատ անցնում։ Այսինքն մենք այն միապաղաղությունից անցել ենք ավելի նոր մեթոդների, ինչը մեր կուրսանտ զինծառայողներին ավելի ներգրավում է պարապմունքի մեջ։ Կարծես դարը թելադրում է, որպեսզի ամեն բան իրականացվի ավելի տեխնոլոգիական լուծումների համաձայն։ Եվ դա որպես կանոն առավել ընկալելի, առավել հեշտ է նման կերպով ընկալել, քան ասենք նստել ու այդ ամեն ինչը գրառել տետրի մեջ։ Խոսելով ծառայության ու առաջիկա ծրագրերի մասին, Հայկը անկեղծանում է. ամեն անգամ զորամաս ներկայանալիս ու հերթական պարապմունք անցկացնելիս ինքը հստակ գիտակցում է, որ այս կերպ իր փոքր, բայց եւ նշանակալի ներդրումն է ունենում մի ամբողջ երկրի խաղաղության ապահովման գործում, իսկ դա հենց այն է, ինչը ոգևորում ու իմաստավորում է նրա ծառայությունը։ Պետության սահմանները սկսվում են ընտանիքից եւ վերջանում պետության սահմաններով։ Յուրաքանչյուրը պետք է հասկանա, որ ամենն մի թիզ հողը, որի վրա որ նա կանգնած է, սրավարակա թափված այրուն, եւ ինքը պարտավոր է, եւ նրա սուրբ միակ պարտականությունը իր հայրենիքի պաշտպանությունը, որովհետեւ մեր բոլորի գործը ապահովել մեր պետության անվտանգության երաշխիքը։ Ներսես Իվանյան, Բոլոդիա Տերաստվածատրյան, Զինուժ։ Հրամանատարը պատրաստված են նոր արարում, մոտիվացնող սաները լավագույնը լինելու այլընտրանք պարզապես չունեն, հատկապես երբ խոսքը վերաբերում է օդային օբյեկտներին, հակաօդային միջոցներին, դրանց կառավարման ու շահագործմանը։ Մեր զինվաճուրերն այսօր համալրված են օդային մարտի ամենահզոր միջոցներով, այս մասին բազմից ենք խոսել, իսկ թե ովքեր են դրանց ապագա ղեկավարողները, կպատմի Լաուրա Մամյանը։ Իմ գործընկերը 1 ամբողջ օր անցկացրել է զինուժի ռազմակրթական բարձրագույն հաստատություններից մեկում, զրուցել լավագույն կուրսանտների հետ, որոնց մասին վստահ ենք պատմելու առիթներ շատ կլինեն։ Ապակա մարտական օթաչու Գարեգին Հարությունյանն է։ Մի 8 ուղաթիռի ղեկին նա ազատ ճախրում է ու առայժմ միայն ուսումնական խնդիր է կատարում։ Հիմա փորձում եմ վայրեջ տանել, որ ծախսել 5 մետր բարձրության վրա։ Գարեգինը Արմենակ Խամբերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանի ավիացիոն ֆակուլտետի ուսանող է։ Կյանքի նպատակ դարձած երազանքն է նրան բերել այստեղ։ Զինվորական մասնագիտությունը նաև հայրական ժառանգություն է համարում։ Զինվորական երազել եմ դառնալ փոքր հասակից, հիմնական շահագրգռող փաստը եղել է այն, որ հայրս եղել է ազատամարտիկ եւ մասնակցել է Արցախյան շարժմանը։ Բացի այդ, երազել եմ դառնալ օթաչու եւ ընտրել եմ այս մասնագիտությունը, 2 երազանքներ համատեղել եմ։ Փորձառու օթաչուներ ռազմական ավիացիոն պատրաստված ու որակյալ մասնագետներ ունենալը կենսական նշանակություն ունի մեր բանակի համար։ Ապակա օթաչուն լավ է գիտակցում այս փաստն ու արդեն կուրսանտական նստարանից գիտի, թե որն է լինելու իր առաքելությունը զինուժում։ Ուղղաթիռի օթաչուի հիմնական նպատակը այն է, որպեսզի պատերազմական իրավիճակներում
հիվանդների կամ վիրավորների տեղափոխի, անվտանգ եւ արագ հասցնի հոսպիտալացնի։ Ուսումնառության տարիների ընթացքում թռիչքների ու վայրեջքների մեծ սիրահարը գերազանց առաջադիմությանը զուգահեռ լիովին դրսևորել է նաեւ օդաչուի ունակություններն ու հասցրել է իրագործել մեծ երազանքը։ Ուսումնական ուղղաթիռը փոխարինել է մարտականով ու վեր է սլացել միայնակ առանց օգնության։ Թռիչքս եղել է 2019 թվականի հունիսի 19-ին, առավոտը ժամը 8-ին։ Առաջի ինքնուրույն թռիչքը շատ բան է կախված, երբ որ դու առաջի անգամ ինքնուրույն թռիչք ես իրականացնում, նշանակում է դու կարող ես օդաչու դառնալ, էլի։ Ադրենալին թե բերկրանք, կուրսանտը դժվարանում է բարերով նկարագրել երկնքում սավառնելու իր ստացած ու ապրած զգացողությունները։ Առաջին ինքնին թռիչքի ժամանակ ավելի շատ մտածում էի, որ բանը կարողանայի թռիչքս կատարել լավ ու հրանքչիս հուսախար չանել, էլի։ Երկրորդ բանը զգում էի վախի զգացմունքներ ավելի շատ, որ մտածում էի անվտանգ վայրեշքի մասին, էլի, կարողանայի անվտանգ վայրեշք կատարել։ Հիմնական խնդիրը այն է, որպեսզի ցածր հրապարակից գա եւ խոցի հետագա տեխնիկաները, խոցելուց հետո հատուկ նախանշված ուղիով պետ վերադառնալ։ Ոչ միայն այստեղ, այլև ամբողջ զինված ուժերում ուսումնական փուլ է, բնականոն ու առանց շեղումների։ Լսարանում ապակա օդաչուններն են, մարտավարություն են ուսումնասիրում, զարգացնում են մասնագիտական գիտելիքներն ու ձեռք են բերում ճկուն մտածողություն։ Երթուղին այստեղ սովորացնում են այն բոլոր տեսությունները, թե ինչպես պետք է կատարենք թռիչքները, հիմնական ինչ գործողություններ կան, ինչ վարժություններ ունենք թռիչքի ժամանակ, ինչ ուժեր են ազդում թռիչքի վրա, թռիչքային տեխնիկայի վրա։ Ելինջ ուժեղ ավիացիոն համակարգ առանց գերհզոր հակաօդային պաշտպանության։ Նրանք են, որ երկնքի ամենաանհասանելի ու անտեսանելի ծայրերում անգամ որսում են հակառակորդի թռչող սարքերն ու ոչնչացնում։ Ես Դալակյան Հայկն եմ, ես սովորում եմ ռազմաավիացիոն համալսարանի ՀՈՎ ֆակուլտետի 4-րդ կուրսում։ Իմ մասնագիտությունը ընտրել եմ, որովհետև իմ սրբազան պարտքն եմ համարում պաշտպանել մեր երկիրը։ Արդյական տեխնոլոգիաներով հագեցած ռազմական այս կրթօջախը երազանքների իրագործման վայր է դարձել նաև Հայկի համար։ Ասում է, որ ինքն այստեղ է ոչ միայն ընդհանրը մասնագիտություն ձեռք բերելու համար, այլև եկել է միանալու ու դառնալու հայրենիքի պաշտպանների ընտանիքի մի անդամը։ Երբ արդեն համազգեստը հագնում ես, քո ուսեին զգում ես, որ ինչ-որ մի պարտականություն դրված է արդեն ու դա հայրենիքի պաշտպանությունն է։ Յուրաքանչյուրը պետք է այդ գործը պատվով կատարի ու իր լումը ներդնի բանակի կայացման գործում։ Կրթական այս փուլում տեսական ու գործնական պարապմունքները բուհում ընթանում են զուգահեռ։ Հակաօդային պաշտպանության կուրսանտները նախ լսարանում են սերտում մասնագիտական կարևոր թեմաները, ապա վարժասարքի վրա փորձում են իրենց սկսված զենքի ուժն ու հզորությունը։ Իգլատեսակի զենքով Հայկը խոցում է օդում նշմարված բոլոր թիրախները։ Մեր ուսումնական պրոցեսները շատ լավ են ընթանում, ինձ մոտ հաջողվում է շատ լավ սովորել, շուտով սկսվելու են մեր ավարտական քննությունները և ես ամեն ինչ անելու եմ, որպեսի պատրաստ լինեմ և որպես սպա ուղևորվեմ զորքեր։ Ընդամենը հաշված օրեր հետո Հայկը նույնպես կհամալրի հայկական զինուժի սպայական անձնակազմի ու մեր երկնքի խաղաղությունը հսկողների շարքերը։ Ես կուզենամ գնամ առաջի կարգի զորամաս, սակայն վիճակահանության արդյունքում որտեղ էլ որ ընկնեմ, իմ պարտականությունները կկատարեմ գերազանց ու իմ ենթականներին կսովորեցնեմ այն, ինչ որ ես սովորել եմ այստեղ։ Ուսումնական այս դարբնոցն է, որ երաշխիք է դառնում մեր համար խաղաղություն ստեղծողների ու պարտադրողների սերնդափոխությանը։ Գարեգինը, Հայկը, այստեղ սովորող Տիգրանը, Նարեկը եւ մյուսներն են, որ կուրսանտական նստարանից ուղևորվում են զորքեր, դառնում անպարտելի օդում, ցամաքում, թիկունքում թե առաջնագծում։ Լաուրա Մամյան, Սիփան Գյուլումյան, Զինուշ։
Եվ զորքերի զորամասային պատրաստության մասին, ինչպես կարող է զինտեխնիկան գործել լիարժեք և ճշգրիտ, երբ խնամքն ու սպասարկումը թերի է։ Հետևաբար բանակում սա առանձին ու ոչ պակաս կարևոր շրջան է։ Զինանոցում առկամիջոցների սեզոնային սպասարկումը մեր մարտունակության երաշխիքն է, ամեն պահի պատրաստ լինելու գրավականը, որպեսզի երբևէ ձախողելու պահեր չունենանք։ Վերջին երկու շաբաթներին բոլոր զորամասերում, բոլոր ավտոպարկերում տեխնիկական սպասարկման ակտիվ փուլ է։ Հարություն Չակմիշյանն է հետևել զորքերի թիկունքային միջոցառումներին, խոսել պատասխանատուների հետ մաքուր ու մարտունակ տեխնիկա ունենալու և շահագործելու կարևորության մասին։ Զենք զինամթերքը սպառազինությունն ու զինտեխնիկան մշտական խնամքի ու հակատարության կարիք ունեն։ Պատրաստության պլանի համաձայն զորամասերում ընդանում են սեզոնային սպասարկման աշխատանքները, որին մասնակցում է ամբողջ անձնակազմը։ Հակատանկային հրետանային զորամաս մեր այցելության ժամանակ յուրաքանչյուր զինծառայող զբաղված էր տեխնիկայի ու սպառազինության սպասարկմամբ։ Ուստի անցում կատարելով ամառային շրջանի փոխարինվում է տեխնիկայի ոչ միայն անսարք մասերը, որոնք ի հայտ են եկել շահագործման ընթացքում, այլ հարմարեցվում են հատուկ ամառային ռեժիմում անխափան աշխատելու համար։ Որպեսզի սպառազինությունը մշտապես լինի մարդունակ վիճակում ցանկացած խնդիր կատարելու համար։ Ավագ ռադիոհեռախոսավարուհի Ֆլորա Սարգսյանը ևս կարգավորում և մաքրում է իրեն վստահված միջոցները, նա պատասխանատու է կապի անթերի ապահովման համար։ Միանշանակ բավարարում է, կապը հստակ է, հետևում ենք կապին, որպիսի խափանումներ չլինի, տատանումներ չլինեն կապի հետ կապված, գտնվում ենք շատ լավ վիճակում, պատրաստ ենք, մենք մարտական ենք։ Ջոկի հրամանատար Մարտուն Կարապետյանն էլ կատարում է օպտիկական սարքավորումների սպասարկում։ Տեխնիկան գտնվում է նոր վիճակում, դա շատ արդիական է, ամբողջովին կարող է կատարել մարտական առաջադրանք, հիմա կատարում ենք սպասարկում, ավելի կատարելագործելու, ավելի մարտունակ վիճակում բերելու համար։ Մարտի դաշտում ամեն մի տեխնիկայի կորուստ դա կլինի մարտական խնդրի ոչ լիարժեք կատարմանը։ Հարություն Չակմիշյան, Զինուշ։ Եթերում Զինուշն էր շաբաթվա ուշագրավ իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ է ուղիղ մեկ շաբաթ անց նույն տեղում նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։